Հանդիպումը պարոն Մաշադյանի հետ էր, ուրեմն մեր խնդիրը էր, որպեսզի օնլայն տաքսի ծառայություն կատարողներին ստուգումներ անցկացվի, որպեսզի նրանք նույն ձևով վճարեն այդ 12,000 դրամները։ Ստեղ իմաստը մեր հավաքվելու դա էր, որ նրանք 4 տարի ավել գործունեություն են ձեռնարկել ու ոչ մի հարկ չեն վճարում։ Դրա համար այսօր մեր տաքսի ծառայությունների մեջ կա շատ մեծ անհավասարություն։ Ուրեմն մեր խնդրանքը դա էր, իրանք էլ կաշխատեն զբաղվել դրանով, խոստացան, որ կքննարկեն, երևի կանցկացնեն ստուգումներ, որպեսզի բոլորն էլ, եթե ես պիտի վճարեմ 12,000, որ իմ վրա այսօր ասենք օրինակ եմ ասում, իմ վրա հավաքվել է այդ տուր ստուգանքները, որպեսզի իմ վրա կոնկրետ չի հավաքվել, վարորդների վրա շատ կհավաքված, որ 100,000-ը դարել է 500,000 եւ այլն, որը կազմում է 900 միլիոն։ Հիմա մենք էլ խնդրել ենք, որպեսզի անցկացնեն ստուգումներ, թե ինչքան պարտք են մնացել օնլայն տաքսիները պետության։ Հիմա խոստացան, որպեսզի քննարկեն եւ երևի կանեն ստուգումներ օնլայն տաքսի ծառայություններում եւ ինչքան ժամանակ հիմա կոնկրետ չենք կարող ասենք ինչքան ժամանակահատվածում, մենք խնդրել ենք հնարավորինս շուտ, որպեսզի տեղեկություններ լինի։ Դուք արդյոք վարորդներ եք։ Ես անձամբ չեմ, ես վարորդների պաշտպանության լիգայից եմ, Պողոս Օղլուկյան, ուրեմն վարորդների շահերն եմ պաշտպանում ու պետք է միշտ աշխատեմ պաշտպանել, որպեսզի սենց ապօրինություններ չլինի, որը արդեն 4-5 տարի է բարձրաձայնում ենք նախարարությունում, նախարարների մոտ, փոխնախարարների մոտ, տեսության պետի մոտ եւ այլն, եւ ոչ մի բան չի ձեռնարկվում։ Դրա համար այսօր այս վիճակն է տաքսիների հետ կապված մեր կոնկրետ Երևան քաղաքում, որովհետեւ տաքսիների մեծ ամասնությունը աշխատում են Երևանում, մարզերի տաքսիներն էլ, Երևանի տաքսիներն էլ։ Դա կքննարկեն, տեսնենք ինչ որոշում կհանեն, որպեսզի գոնե մարդիկ երևի մայր գումարները։ Դե ճիշտ ասած, տուր ստուգանքները դրված էր մինչև հունվարի 1-ը, որպեսզի մայրը վճարեն, կազատվեն դրանից, բայց մարդիկ չունեն այդ հնարավորությունները, որովհետև եղել է անհավասար դաշտ տաքսու ոլորտում։ Մարդիկ տարիներով միլիոններ, հարյուրավոր միլիոններ են աշխատել, ոչ մի դրամ չեն վճարել, մարդը 4-5 տարի լիցենզավորվել է, պարտադիր վճարումները կատարել է, օնլայն տաքսիները դուրս գալուց հետո աշխատել են չվճարել, եւ ճիշտ են արել, որովհետեւ բոլորն էլ հասկանում են, եթե հավասար այսօր օնլայն տաքսիները նույն Yandex-ում եւ չգիտեմ որտեղ հազարավոր տաքսիստներ գրանցված են, բայց ոչ միտեղ չի երևում։ Այդ մարդիկ էլ այսօր կոնկրետ, որ նույն պետ եկամուտների նախարարությանը ոչ մի, այսինքն թիվ ցույց չեն տալիս։ Դուք վիճակագրություն ունեք, օրինակ, քանի վարորդ է կանգնած այս պահին այդ մեծ ստուգանքի տակ։ Մոտ 5000 վարորդ։ 5000 անհատ վարորդներ, որոնց որ ստուգանքով եւ մայր գումարով կազմում էր մոտ 900 միլիոն։ Իսկ ինչու է այսօր միայն այս մի քանիսին հարցը հետաքրքրել, այս 4-5 հոգով են այստեղ։ Ինչ անենք, գանք բոլորով ստեղ փողոցը փակեինք, հա։ Համաձայնեցված են բոլորը։ Համաձայնեցված են, մենք իրանց անունից ելույթ ենք ունենում, ասում ենք։ Հավաքվել է, որովհետեւ ստուգանքներ է եկել մարդկանց վրա։ Բանկում ո՞նց է, որ չեք վճարում, տուր ստուգանք է գալի, նույնը դա է։ Իսկ այդ մարդիկ ուրեմն մենք շատ էինք մտածել ու ճիշտ ենք մտածել, որ չեն վճարել։ Ես հիմա էլ եմ ասում, որ պետքա չվճարեն, քանի որ եթե դուք անձամբ Yandex տաքսու ղեկավարությունը գողանում է պետությունից եւ վարորդին է ստիպում, որ վարորդն էլ գողանա, արդեն դա բավական է, որ ես որպես անհատ վարորդ ոչինչ չվճարեմ։ Ոնց է, ձեզ կարելի է գողանալ, մեզ չի կարելի։ Եթե կարելի է գողությունը, մենք բոլորով անենք։ Պահանջը նաեա, որպեսզի այդ մարդկանց տուր ստուգանքները վերացնեն եւ մի հատ կոնկրետ ստուգումներ անցկացնեն օնլայն տաքսի ծառայություն կազմակերպողների մոտ, որոնք, որ էլի եմ ասում, դուք ինքներդ երևի ինձանից լավ գիտեք,
Այսօր 7-8 անուն տաքսիներ կան, չէ՞, Yandex, U, GG, Mobi, Bolt, Molt, Gaika, չգիտեմ, ինչ ասեք, Զինուժ, չգիտեմ ինչ, իբր, հա, Զինուժը բացեցին, իբր թե 80% գումարը գնալու է։ Մի հատ խնդրում եմ, գնացեք պաշտպանության նախարարություն տեսեք, այս Զինուժ տաքսուց ամեն ամիս 80% եկամուտը գնացել է, թե չէ։ Կապիկություններ են անում, մարդկանց խաբում են, այսօր ասում են ով ինչ ասում է, ուրեմն դա ընդունելի բան է։ Այտենց չի։ Պարզ կա թվաբանություն։ Եթե նույն Yandex տաքսի ծառայությունում հաշվենք սենց, օրը ամեն մի անհատ վարորդ 5 պատվեր կատարի, ամեն մեկից կոպիտ օրինակ եմ ասում, ասենք կախված ինչ կիլոմետրաժ է գնացել, 100 դրամ տանեն։ Օրինակ դա դրեք, խնդրում եմ, բազմապատկեք այդ հազարավոր մարդկանց և բազմապատկեք ամիսների ու տարիների, կստանաք հարյուրավոր, ոչ թե միլիոններ, այլ միլիարդ, ամենահասարակ բանը։ Իսկ ինչի պետք է մեկը գա, ուրեմն տանջանքով առավոտից իրիկուն աշխատի, տանը իր լիցենզիայի հարկը վճարի, իսկ մարդիկ իրանք չվճարեն, հերիք չի, այդ վարորդինը սարքեն գող, դա գողություն է։ Մարդը ստանում է եկամուտ, պարտավոր է հարկ վճարելու։ Եթե ես վճարում եմ օրինական, նա էլ պիտի վճարի, բայց նա չի վճարում, ուրեմն անում, ես էլ եմ ասում, դա մի քիչ լոգիկայի մոտիկ պիտի լինի, չի կարա մեքենան, շարժական գույքը առավոտից իրիգուն 200-300 դրամով աշխատի, հլը մի հատ դրա տեխնիկական ծախսերը դրեք, գումարեք, տեսեք, պրոստը մարդը մեքենան կոտրում, գցում է գերեզմանոց, ինչ է այդ մի տարին հաց ուտի, վերջ, այդ է խնդիրը, որտեղ համել մեքենան իրանը չի։ Այս կան բան։ Ոչ, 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 անձամբ ես արդեն 4 տարուց ավելա բոլոր տեղերում բարձրաձայնել եմ, որ սա անօրինություն է, սա գողություն է պետությունից, և հերիք չի, իրանք գողանում են, այդ միամիտ վարորդներին էլ իրանց հետ սարքում են գող։